Արի եղբայր փառաբանենք մեր քաղցրաբար հայոց լեզուն, մեր արտի ջուր, մեր ձեռքի թուր, մեր հոգու լար հայոց լեզուն։ Հասել ես դու մեր դարերից, մեր սարերից ու մեր սրտից, Արաքսի պես միշտ կենթանի, միշտ անսպառ հայոց լեզուն։ Քերթողահայ նարեկացուց մինչև քուչակ ու ձեր ծառա տվել է մեզ երազ ու երգ ու ճանապարհ հայոց լեզուն։ 1999 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ն փետրվարի 21-ը հռչակել է Մայրենի լեզվի միջազգային օր։ Այն նշվում է որպես լեզուների իրավունքների ճանաչման ու գործածության աջակցման օր։ Մայրենի լեզվի միջազգային օրվա կապակցությամբ ազգային ժողովը հյուրընկալել էր Անտոն Չեխովի անվան հիմնական դպրոցի շուրջ 50 աշակերտների, որոնք դպրոցում հայտարարված ընթերցանության մարաթոնի շրջանակում մեկ ամսվա ընթացքում ընթերցել են 7 գիրք։ Առիթը բացի թողեք շատ կարդալու թե մեր մեծերի գործերը, ուժեղ գործերը, հզոր գործերը, թղթե գիրքը լրիվ ուրիշ արժեք ունի երեխեք։ Շատ կարևոր է կարդալ գրքեր, որովհետև այն մեծացնում է մեր աշխարհայացքը, այն հարստացնում է մեր բառապաշարը եւ ի վերջո կերտում է մեզ որպես մարդ։ Երբ որ դու կարդում ես, զրուցում ես առաջի հերթին հեղինակի հետ, դու հասկանում ես, թե Բալզակի մտածողությունն ինչպես է, ինչու է հանկարծ նա Հայր Գորյոն հենց այդպես ներկայացրել, կամ Շագրենի Կաշին, կամ Գնդապետ Շաբերը։ Հասկանում ես, որ դու շփվում ես այդ մեծերի հետ, իսկ մեծերի հետ շփվելուց դու անպայման արժեքներ ես ձեռք բերում։ Ինձ համար ամենամեծ, այսպես ասած, նվերն այն էր, որ իմ աղջիկը օրինակ ձմեռ պապիկից գիրք էր ցանկացել նամակում, ինձ համար դա ամենամեծ ոնց որ գնահատականն էր։ Դուք էլ կարող եք ձեր օրինակով, հետաքրքիր գրքերի մասին պատմելով ձեր շրջապատին վարակեք այդ սիրով եւ շատ ընթերցեք, որովհետեւ տարբեր կյանքի իրավիճակներում դա ձեզ օգնում է ելքեր փնտրելու հարցում։ Օրը նաև խորհրդանշական է, քանի որ Մայրենի լեզվի օրն է եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ արժևորել մեր հայոց լեզուն, Մայրենի լեզուն։ Ուզում եմ, որ հետագայում եթե նույնիսկ արդյունք այլ գրականություն հիմնականում նախընտրենք թարգմանությունները, քանի որ մենք ունենք խնդիր պահպանելու մեր Մայրենի լեզուն եւ այն ավելի զարգացնելու։ Որպես մրցանակ գրքեր են հանձնվել մարաթոնի հաղթողներին։ Հյուրերը հանդիպումից հետո շրջել են ազգային ժողովում։